Մայրենի 4-րդ դասարան, դաս 31, Զորայր Խալափյան։ Ծաղկում պարտեզ։ Մի երկրի թագավոր ծաղկեցրել էր իր թագավորությունը և ահա ծերացել էր ու պիտի մահանար։ Որդիներից որին թագաժառանգ դարձնի, մտածում էր ծերունի թագավորը, որպեսզի տերությունը ծաղկում պահի իր մահից հետո։ Կանչեց իր բոլոր որդիներին, վերցրեց զանազան տեսակի ծաղիկների սերմեր և բաժանեց նրանց։ Որդիներս, ասաց ձեր թագավորը, հողեր ընտրեք ձեզ համար, մշակեք, պարտեզներ շինեք, առեք այս սերմերն ու ցանեք, խնամեք և ծաղիկներ աճեցրեք։ Ում պարտեզը ճոխ լինի, հողը առավել խնամված, ում ծաղիկներն ավելի գեղեցիկ լինեն, նա էլ կլինի տերությանս թագավորն իմ մահից հետո։ Ես այդպես եմ որոշելու, թե ով է ձեզնից առավել ազնիվը, բարեխիղճն ու աշխատասերը։ Որդիները վերցրին սերմերն ու գնացին։ Հողամասեր ընտրեցին, խնամեցին, պարտեզներ շինեցին, ջուր բերեցին առուներով ու ամեն մեկը սկսեց խնամել իր ծաղկանոցը։ Գարնանը թագավորը ելավ իր պալատականների հետ ժողովրդի և օտար երկրների դեսպանների մեծ բազմությամբ գնաց պարտեզները նայելու և թագաժառանգին որոշելու։ Մոտեցավ ավագ որդու պարտեզին։ Ինչ պարտեզ, իսկական դրախտ։ Ամեն գույնի, ամեն բուրմունքի ծաղիկներ ծով էին կապել պարտեզում։ Այս ծաղիկներն իմ տված սերմերից աճեցին, հարցրեց թագավորը։ Այո, հայրիմ, ասաց որդին։ Թագավորը մռայլվեց ու անխոս առաջ գնաց։ Պալատականները, դեսպանները ամենքը զարմացան ու լուռ գնացին նրա հետ։ Ահա մյուս որդու պարտեզը, ավելի շքեղ, հողը մեծագույն ջանասիրությամբ մշակված, ծաղիկներն այնքան փարթամ։ Այս ծաղիկներն իմ տված սերմերից աճեցրիր, հարցրեց թագավորը։ Այո, հայրիմ, պատասխանեց երկրորդ որդին։ Թագավորն առավել ևս մռայլվեց ու գնաց առաջ։ Վերջապես հասան կրտսեր որդու պարտեզին։ Բոլորը քարացած կանգ առան։ Մշակված, խնամված, ոռոգված հողամասում գլխահակ կանգնել էր կրտսեր որդին։ Իսկ պարտեզում ոչինչ չկար, ոչ ծաղիկ, ոչ կանաչ, ոչ անգամ մոլախոտ։ Մերկ հողն էր։ Որտե՞ղ են ծաղիկներդ, որդի, ցույց տուր մեզ, ասաց հայրը։ Որդին ասաց. Հայր, որքան ջանք, որքան քրտինք թափեցի, օր ու գիշեր ոռոգեցի, խնամեցի այս հողը, բայց քո տված սերմերից ոչ մեկը չծլեց։ Եվ իմ պարտեզն այդպես ամայի մնաց։ Հայրն ուրախացած առաջ նետվեց, գրկեց, համբուրեց կրտսեր որդու ճակատը։ Ապրես, ասաց նա, դու ազնիվ, շիտակ ու աշխատասեր մարդ ես։ Քո ավագ եղբայրներն անազնիվ ու խաբեբա գտնվեցին, որովհետև այն սերմերը, որ տվել էի բոլորիդ, նախապես ջրի մեջ խաշել էի։ Այդ սերմերից ոչինչ ծլել չէր կարող։ Դու միակն ես, որ խարդախություն չարեցիր և ուրիշ սերմեր չցանեցիր քո պարտեզում։ Ես քեզ եմ ընտրում թագավորությանս ժառանգ։ Դու արդար ու շիտակ կղեկավարես տերությանս ժողովրդին, քանի որ ազնիվ մարդ ես և արդարամիտ թագավոր կլինես։ Ուղղագրական բառերն են բարեխիղճ, ծաղկանոց, դրախտ, ոռոգել, խաբեբա, արդարամիտ։ Առած ասացվածքներ։ Սուտը ճամփա չունի։ Ավելի լավ է դառը ճշմարտությունը, քան քաղցր սուտը։ Բառերի գանձատուփ։ Մարդուն բնութագրող ինչ բառեր կան այս հեքիաթում։ Ազնիվ, արդարամիտ, արդար, շիտակ, անազնիվ, խաբեբա։ Օր ու գիշեր նշանակում է գիշեր, ցերեկ։ Մեկ բառով ինչպես կասես օր ու գիշեր, գիշեր, ցերեկ։ Գիշեր ու զոր։ Գլխահակ նշանակում է գլուխը կախած, գլխիկոր։ Մարդիկ երբ են գլխահակ կանգնում։ Գիտունիկ, իմ լավ բարեկամ, հեքիաթում կա այսպիսի բառակապակցություն. մշակված, խնամված, ոռոգված հողամաս։ Չեմ հասկանում ոռոգված բառը։ Կբացատրես ինչույիկ։ Սիրելի ինչույիկ, ասում ենք հողամասը մշակված է, խնամված և պատկերացնում, որ հողը քարերից ազատված է, փխրեցված, մոլախոտեր չկան, հողին կյանք են տալիս աշխատանքը և ջուրը։ Ջրել բառին հոմանիշ է ոռոգելը, որը նշանակում է ջրել, հոսելով ջուր մատակարարել։
Ասեմ, որ ծաղկամանի ծաղիկները մենք ջրում ենք, իսկ դաշտերը ոռոգում։ Հարցերի և առաջադրանքների արկղիկ։ Թագավորն ինչ էր ուզում պարզել։ Ուզում էր պարզել որդիների ազնվությունը։ Հայրն ինչու կրտսեր որդուն թագաժառանգ հայտարարեց, որովհետև նա արդար և ազնիվ էր։ Թագավորի ավագ որդիների արարքը մեղադրելի ես համարում։ Սա ինքնուրույն կպատասխանեք, գուցե միասին քննարկեք, ով է մեղադրելի համարում, ով ոչ։ Թագավորի վճիռն արդարացի ես համարում։ Այո, թագավորի վճիռը արդարացի էր։ Այս հեքիաթը ինչն է փառաբանում։ Փառաբանում է արդարությունն ու ազնվությունը։ Հեքիաթների զամբյուղ։ Թագավորի 3 որդիների մասին պատմող ուրիշ հեքիաթ գտիր, կարդա և պատմիր ընկերներիդ։ Հրաշք ծաղիկը վերնագրով մի հեքիաթ հորինիր։